Դիվանագետների սպանություն, պայթուններ մարդկանց զանգվածային հավաքատեղերում, օկուպացիա եւ բռնություն։ Հայկական ահաբեկչությունը շատ երկար պատմություն ունի։ Այդ մասին լավ գիտեն Ադրբեջանում, Ռուսաստանում, Թուրքիայում եւ շատ այլ երկրներում։ Ռուսաստանցի լրագրող Եվգենի Միխայլովը իր սեփական հետաքննությունն է անցկացրել այս թեմայի վերաբերյալ։ YouTube-ի իր ալիքում նա խոսել է տարբեր տարիներին հայ ուլտրաազգային ամոլների կողմից իրականացված լայնածավալ ահաբեկչական գործողությունների մասին։ Միխայլովը ընդգծել է, որ ծովից ծով մեծ Հայաստան համահայկական առասպելը ծառայում է որպես ահաբեկիչների շարժիչ ուժ։ Սպուստյա գոդե, գրաժդանե Ռոսիի, Տարիներ անց Ռուսաստանի քաղաքացիները զարմացած տեղեկացան այն մասին, որ պարզվում է, որ անցյալ դարի 70-ական թվականներին Մոսկվայի մետրոյին պայթուններով ԽՍՀՄ-ում առաջին ահաբեկչական գործողությունը նույնպես իրականացրել են հայ ազգայնականները։ Այս մասին, սակայն, քիչ է խոսվում, եւ այն մասին, որ անցյալ դարի 80-ական թվականներին հենց Հայաստանն է սկսել ԽՍՀՄ-ի փլուզման գործընթացը ռազմական գործողություններ սկսելով Ղարաբաղում, որոնք արդյունքում ի հայտ են եկել Դոնի Ռոստովում տեղի ունեցած ահաբեկչության մեջ, которые в итоге выплеснулись